Մարդ, քանի Վարազդատը մտել է լողանալու, ասի մի հատ գամ կոֆե խմենք։ Խանութ եմ իջել, Վարազդատ, խանութ եմ իջել, ինձ մի հատ հաց։ Արա։ 17 անց 40 ա, անց 44 կելնեմ, մար։ Մար, կար մոտդ ապրիս ազիս, պրոստը Վարազդատը չգիտեր, էլի, ես 3000-ը տամ, ես քեզի այն լատարեի փողից կտամ։ Վարազդատ, Մարինը վատ ա, մի հատ ճնշումը չափեմ ու գամ։ Ազի, ես մի հատ էսի բալասան տոֆու ա դնեմ քո խալաձենիկը, էլի, Վարազդատը չգիտի, որ առել եմ։ Մար, այնքան լավ բան ա, դե հիմա պասի մեջ ենք, մի իսկ բանը տենց կենդանական չենք ուտում, էս տոֆուն երեկ շաուրմա եմ սարքել սրանով, հայկական ա, շաուրմա եմ սարքել, գիտես ինչ համով էր, մատներդ էդ սպիտակուց բան մեջ չկա, կեր, քեզ պետք ա, Վարազդատին էլ թաքուն տալիս եմ, մարդը խիստ ա, բայց պտի խիստ էլ սննդակարգ պահի, էսի բանի, նայ, կարմիր պղպեղով, ես դնեմ խալաձենիկդ, Մար, շատ ջուր խմի, դրա համար էլ երևի ճնշումը տնգել ա։ Ազիզ, առավոտ գերեզմաններ ա գնալու, կգամ մի հատ էլ կոֆե խմենք։ Եկա, Վարազդատ։